Ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքի կարգավորումների համաձայն համայնքի կողմից ներհամայնքային ուղևորափոխադրումները կարող են կազմակերպվել նաև 100% համայնքային մասնակցությամբ օպերատորի կողմից, որի դեպքում փոխադարձի արժեքը սահմանում է համայնքի ավականին։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանը ներկայացրել է օրենքի կարգավորումները։ Նշված օրենքի կարգավորումներից բխում է նաև, որ փոխադրավարձը սահմանվում է որպես ծառայության արժեք, այլ ոչ թե տեղական վճար։ Սակայն տեղական տուրքերի և վճարների մասին օրենքի կարգավորումներից բխում է, որ համայնքի ավականին կարող է համայնքի մատուցած ծառայությունների համար սահմանել համայնքի բյուջե մուտքագրվող տեղական վճար։ Բացի այդ, տեղական տուրքերի և վճարների մասին օրենքով մանրամասն կարգավորված է տեղական տուրքերի և վճարների սահմանման, դրանց վճարման արտոնությունների տրամադրման և գանձման հետ կապված իրավահարաբերությունները։ Ուստի առաջարկվում է ներհամայնքային կանոնավոր փոխադրումների կազմակերպման համար վճարները նույնպես սահմանել որպես տեղական վճար։ Հաշվի առնելով, որ Երևանում գործում են տարբեր տրանսպորտային միջոցներ՝ ավտոբուս, տրոլեյբուս, մետրոպոլիտեն, առաջարկվում է համայնքի ավականու համար ստեղծել մեկ միասնական տեղական վճար սահմանելու հնարավորություն, ինչը թույլ կտա քաղաքացիներին վճարելով մեկ անգամ իրենց հայեցողությամբ օգտվելու բոլոր տրանսպորտային միջոցներից։ Նախագծերի փաթեթով առաջարկվում է նաև սահմանել վարչական տուգանք առանց տեղական վճարի վճարման ծառայությունից օգտվող անձանց համար, սահմանվում է վարչարարության իրականացման առանձնահատկություն, ինչպես նաև առաջարկվում է ներդնել նշված զանցանքների կանխարգելման և բացահայտման համար գործուն մեխանիզմներ։ Նախագծով վարչական իրավախախտման արձանագրման 3 տարբերակ է առաջարկված։ Առաջինը վերաբերում է առանց տեղական վճար վճարելու երթևեկությանը, երկրորդը այլ ուղևորի արտոնության իրավունքի օգտագործմանը, երրորդը երբ վճարումն իրականացվել է, սակայն այդ իրավունքով տրանսպորտային միջոցում վավերացում չի եղել։ Արմեն Սիմոնյանը փաստել է, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքով առանց տոմս երթևեկությունն առաջացնում է տուգանքի նշանակում, քանի որ նախագծում որոշ վիճահարույց կետեր են եղել, աշխատանքային քննարկումներ կազմակերպելու առաջարկ է հնչել։ Այնուհետև նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկվել են հարկային օրենսգիրքում առաջարկվող փոփոխությունները և լրացումները։ Շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանը տեղեկացրել է, որ գրավոր առաջարկներ են եղել տեխնիկական բնույթի, դրանք ընդունվել են։ Նախարարի համոզմամբ այս փոփոխությամբ սոցիալական խնդիր ազգաբնակչության համար չի առաջանա։ Այս պահին բնօգտագործման վճարը 65 դրամ է։ Եռապատում ենք 200 դրամ ենք սահմանում։ Այսինքն ստացվում է կիլոյի դեպքում 145 դրամ է ավելանում։ Եթե 1 կիլոգրամ սիգը 300-400 գրամանոց սիգն է և դրա շուկայական միջինացված արժեքը 800 դրամ է, ստանում ենք, որ մենք 950 դրամ ենք, այսինքն եթե 800-ը դառնում է 950 դրամ։ Երկրորդ ընթերցմամբ է քննարկվել նաև հողային օրենսգրքում և գիծ օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ նախատեսող օրենսդրական փաթեթը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Առնակ Ավետիսյանը նշել է, որ առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում օրենսդրական փաթեթում բովանդակային փոփոխություններ չեն եղել։ Շտկվել են խմբագրական թերությունները։ Հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել քննարկված նախագծերին։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։